Abushi mega vidyalas yeti chaskanas vor amerigan miatsyan nahantnere haygagani pari luis Pari Luis. Sener noyember 6-ը կարևոր օր է, քանի որ ընդրություններու օր է։ Իսկ մենք հայերս, նայեցեք, Հայաստանի ընդրությունները չեն, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգներու, եւ մանավանդ ովքեր որ Գաբրին այս շրջանի մեջը, կամ մանավանդ Գլենդելի մեջը, շատ կարևոր օր է։ Բայց կարող եք ինձ ասել հայերից ովքեր հետաքրքրված եք այդ բոլորով։ 1/100-ը կամ 10/100-ը կամ թեգուզ 11/100-ը։ Ուրեմն մենք ընդհանրապես ապրում ենք մի երկրի մեջ, որտեղ ընդրություն դրված է մեզի, որ վայելենք կյանքը եւ օրենքները։ Բայց որչապով մենք մասնակից ենք այդ օրենքների դրսևորման, գտնում վստահեցնել, որ հայ ասկը շատ քիչ։ Իսկ դուք տեղյակ եք, որ նոյեմբեր 6-ի ընդրությունները գտնա շատ բաներ ասթե ցեզ մի իրականչուրի յանքին հարաճիգա 2 տարիներին։ Եվ ինչպես որ գիտեք, անգլերենով գսվի midterm, ինչ կսեն, վստահեմ, որ մեկը հայերենով գտնա իմ մագինձեսը, որ midterm party իմաստը ինչ է։ Այսինքն ges ժամանակեդով կամ գիտեմ, դուք ինձ ավելով հայերեն գիտեք, բայց դա այս մեկը Հայաստանի մեջ, Լարկանի Հայաստանի ժողովուրդը շատ ավելի խելացի է ցեզմե, ուրեմն midterm party-ը կօգտագործեին աս նոր սերունդ, աս նոր, ասենք լավ հայերեն party օգտագործողները։ Ուրեմն սեներ, ինչ գիտեք Լոս Անջելեսի շրջանի ճաշնակցային գարավարության տեխնազուների, այսինքն կոնգրեսի, սենատի եւ հետո գուկա գիտե ինչ, Լոս Անջելեսի դարածքին իրականչուր քաղաքի որոշ օրենքներին, կամ օրինակի համար Գլենդելի քաղաքի ադվոր ամեն մարդ կուզեգոր, որ measure S կսեն, ինչպես Ստեփանը, անանք measure S, որ անցնի։ Եվ եթե ադիգա անցնի, եթե դուք հիմա 9.5% վարգեք վճարում, ոյ մեկ աբրանք որ գտնեք, եթե գա ադի անցնի, 10.25% պիտի վարգ վճարեք։ Եվ գիտեմ, դուք ամենն իդա աչքերնիդ ջոմարդ է, լավ գծախսեք, եւ ցեզի համար կարեւոր չի այդ 75%-ը։ Գիտեք, որ այդ մեկը շատ ավելի բարձր է, քան թե որ Հայաստանի երթևեկիային at 50 դրամեն 100 դրամի որ բարձրացավ, եւ դուք Լոս Անջելեսին նույնիսկ ծույց կդարեցիք։ Ուրեմն մենք ոչ ամերիկացիներս, այլ հայերս հետաքրքրված չենք Գլենդելի, Լոս Անջելեսի, Կալիֆոռնիա կամ Միացյալ Նահանգների ընդրություններով։ Արդյոք ցեզի համար կարևոր է կամ ոչ։ Ցա իմ այսօրվա հարցումս, որ նոյեմբեր 6-ի ընդրությունները որչավոր ցեզ մի իրականչուրի գյանքին վրան գաստե, ուրիշ թիվ 10-րդ չափանիշն ագա դուներու արժեքներու եւ այլն եւ այլն, հետո մեկ հատ ուրիշ 1000-ը մեկ, ասկա հայ ժողովրդի համար շատ կարեւոր է այդ խորովածի միսը, որ գուտեք, կամ հայի խորովածը, մաքուր հայնով քաբաբը որ գանեք, այդ հավը նախքան որ սատկեցնեն, ինչ տարածքի մեջ կփավե եւ որչապ դեղ պետք է ապահովի իրեն համար։ Չոր մենք հայերս Աստված ունենք եւ առաջին քրիստոնյաներն ենք եւ հավնա Աստուծո ստեղծածն է, ուրեմն մենք մտահոգ ենք նրանցով։ Այդ հարցերն ակոյություն ունի։ Ուրեմն խնդրեմ, զանգարեցեք
եւ խոսեցեք ոչ թե Նիկոլ Փաշինյանի ընդրությունը Հայաստանի մեջ, այլ պարզապես ծեր ամենօրյա Ամերիկայի Միացյալ Նահանգներու գայացած ընդրությունները ոչ ավո միտածեն ծեր կլբանին կամ դուք կլբան չունիք։ Նախքան ծեր զանգերուն անցնեմ, այստեղ գուզեմ հիշեցնել, որ քանի որ այս մի քանի շապատները մարտիկ գմերնին, ուրեմն ինչպես որ գիտեք, ուր էր դա գլամը ասենք, մինեք ասենք բաներ իմ ցանկի մեջը։ Ահա վասիկ, ինչպես որ գիտեք, Լոս Անջելեսը հայ, ժամանակին հայաստանցի, իսկ հետո ապրած Լոս Անջելեսի մեջ եւ գոչվի ամերիկացի, ամերիկա հայ, Լևոն Աբրահամյանը մահացած է։ Իր թաղման արարողությունը սեներ նոյեմբերի 12-ին է, ժամը 7-ին երեգոյան, չէ, հոգեհանգիստը, ներողություն, հոգեհանգիստը նոյեմբեր 12-ին ժամը 7-ին Սուրբ Ղևոնդյանց եկեղեցի, որ գտնվի Գիլանոքսի մեջ, մենց գումար արժող եկեղեցի մեջն է։ Գարեվոր մարդեր, վերջիվերջո երաժշտության նվիրաձել իր կյանքը, չէ՞, ձեզ մեջ շատերու ուսուցիչն է եղած էր, բայց Ազնավուրը շատ ավելի կարևոր մարդի հայ ազգին համար, ինչ էր ռադի Ազնավուրը, չէ՞։ Ինչ որ է, ես Լևոնին ջան շնայի, նա լավ մարդ էր, նվազագույնը իմ հանդեպ լավ մարդ էր, միշտ ժպդերես էր եւ նա ողջունում էր ամեն մարդկանց նույն ձևով։ Սա իմ դպավորությունս է եւ նա է արդեն քնած Գյորգի Աստուծո կամքով, ոչ Աստուծո կամքով չեմ գիտեր, բայց իր հիշատակիրեն պետք է, քանի որ մարդու կորզն է, որ իրեն հավիտենական կբահի, հիշողությունը, եթե իրեն հիշես։ Հիմա ինչ պիտի հիշեք նոյեմբեր 6-ի ընդրություններից, կամ ինչ պիտի հիշեք Թեկդեմպերի 9-ի Հայաստանի ազգային ժողովի ընդրությունները, որն է գնախնդրենք խոսինք Հայաստանի ազգային ժողովի ընդրություններու մասին, թե Ամերիկայի մեջի գայանալիք այս ընդրությունները, որ կգայանան նոյեմբեր 6-ին։ Գիտեք, չէ՞, հանրապետականները ոչ Հայաստանի մեջ, այդին ազգային ժողովի ընդրություններու մասին չեմ խոսի, որ այլ Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, վերջիվերջո գիտեք, որ չէ՞, Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահը հանրապետական է, բայց ՀՀԳ չէ, այլ ԱՀԳ-ի, Ամերիկայի Հանրապետական Գուսակցությունը, բայց իրենք հանրապետական կոչվին եւ կփորձե ապահովել իր հաջորդ ընդրությունները, որ 2 տարի են պետք եղելա։ Այդ իսկ համար նոյեմբեր 6-ը 2018-ը շատ կարևոր ընդրություններ են, ընդրությունների դարի է։ Ռամգավարները եւ հանրապետականները, ոհանա, չէ, ուրեմն տաշնակները ուր մնացին, չէ, չէ, այսինքն ռամգավարները ասելով դեմոկրատները Ամերիկայի եւ հանրապետականները, այսինքն ռիպաբլիկանները, գիտեք, չէ, Ամերիկայի մեջ բազմիցս գուսակցություններ գոյություն ունին, բայց ընդհանրապես աս երկու գուսակցություններն են, որ դեր դիրական են։ Արտարություն չի գա Ամերիկայի մեջ, ինչպես կգնա հալա։ Ուրեմն ձեզ մի ովքեր գուզեք, որ ձեր վարգերը եւ որ գլանդել մտնակ, հա, նայեցեք, ասիկա ասենք բացարեմ, ու լավ է, ինքնաշարժ մի դառնեք, չէ՞, ավտոմեքենա մի դառնեք, որ գարժե $50,000։ Հիմա անգախ իր վարգերից արևդուրի վարգ մգա, այդ $50,000-ին եթե 9.5%-ը լա, արդեն 4000 չեմ գիտեր քանի դոլար գլա վարգը, իսկ եթե 10%-ը լա վարգը, 5120 դոլար գլա, ավասիկ նայեցեք մոտ $700 դարբերություն գլա ձեր ամենա էյժանոց ինքնաշարժը քննելու համար։ Հիմա կմասնակցիք կվերգելու այո կամ ոչ, գրանդել քաղաքապետարանը ծրամի պետքություն ունի, ադոր համար այս բոլորը կգադարի, այսինքն ձեր իրականչուրի ցանկին, գրանդել աբրոներու ցանկին վրան պիտի ասցե, բայց հետաքրքրված եք, չէ, բայց Հայաստանի ընդրությունների համար Թեկդեմպեր 9-ին է, եթե չսխալիմ, Հայաստանի մեջ շատ կարևոր ազգային ժողովի ընդրություն մի դրլա, որ պիտի ասցե
գլենդերի մեջ ապրող հայ ընտանիքին։ Ինչու՞, քանի որ մենք սփյուռքի նախարարություն ունենք, եւ ով որ այդ ասկային ժողովի գնդրվի, եւ հետո եթե գորոշեմ, որ սփյուռքի նախարարությունը պիտի վերացնեն կամ ոչ, գաստե գլենդերի մեջ ապրող հային։ Դասը ասենք դքետ մտածելագիր բերնա։ Ուրեմն սեներ, գիտեմ ասիգացեզի չի հետաքրքրեր, ավելավ է դուխով խոսինք կամ ոգով խոսինք։ Այսինքն աբուշի մեգը բիդի լաս, որ դուխ փարը օգտագործես, վերջի վերջո հայաստանցի ես։ Իսկ եթե ոգով փարը օգտագործես, այլ թուն գլինես հայ։ Գիտեք, մեծ դարբերություն կա հայաստանցի լինելու եւ հայ լինելու։ Մեգը երկրի քաղաքացին է, որ ես պիտի թիմեմ եւ պիտի դառնամ հայաստանցի, բայց պիտի լինեմ այդ 49% հայաստանցիներն եւ ոչ թե 51% աբուշ հայաստանցիները, այլ 49% խելացի հայաստանցիներու մասնիկ մը դիդելամ։ Իսկ դուք, որ հետաքրքրված եք Հայաստանի ամեն օրվա իրադարձությունների մասին, պիտի մոռնակ, որ նույնիս նրանք, ովքեր գլենդերի մեջ կապրին, այսեք ես գլենդերի մեջ կապրիմ, պիտի մոռնակ, որ գլենդերի մեջի այդ Կալիֆոռնիա նահանգի ընդդություններու պատճառով ձեր տան վարձկերը կբարձրանան գիշնան, վարգերը կբարձրանան գիշնան, ում ջիվերուն, մենք երգիրմ ունինք անունը Հայաստան, եւ ամենեն կարևորը ադդեղի բադազն է, քանի որ մենք հայերս Ամերիկայի մեջ օրմը չէ, օրմը ետ պիտի վերաթարնանք։ Իսկ ինչ կբադահի մինչև որ հաջորդ 100 տարիները որ վերաթարնանք, թիդավորյալ կամ ոչ թիդավորյալ, ձեր վարգերը կբարձրանան, դուներու վարձկերը կբարձրանան, ճուրի երեքսագանության արժեքը կբարձրանա, քանի որ վերջը վերջո մարդ արարածը այդ նույն ոչխարն է, որ մի քանի հովիվներ կուզեն նրան շահակործել։ Արդեն դրական ծանոթությունների ամիջապես ես կսկսեմ ձեր այսօրվա Փարի լույսին։ Դուք գնացիք կռիվ ու ասացիք կգանք։ Ուշանում եք տղերք, ուշանում եք։ Գյումրու դրամատիկական թատրոնի հարսանիք թիկունքում ներկայացման հյուրախաղերը Միացյալ Նահանգներում հունվարի 27-ին Լանթերման աուդիտորիում սրահում ժամը 19-ին։ Ներկայացումը նվիրվում է Արցախյան քարորիա պատերազմի հերոսներին։ Բարձունքը մերն է, տղերքը չկան։ Տղերքն ավելի բարձրում մնացին։ Հարսանիք թիկունքում, հունվարի 27-ին։ Հյուրախաղերի գլխավոր հովանավորներ, Արարատ լեգենդար կոնյակներ, Լևոն Տրևալ։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Ձեր այս շաբաթը վերջին հայկական արվեստի պատկերասրահ որպեդրվարին պիտի փակվի, քանի որ մենք կապրինք գլենդերի մեջ 100,000 հայ գա արվեստի գետրոններ քովիչուն ունին, մեկ մեխանիաստեն, մեկնա իմներ, որ 3 տարի փորձես եւ փաստելես հետո պիտի փակեմ, դերի ունեցա Լուսինե Սահակյանի ցուցահանդեսը, հոյակաբեր շատ քեղեցիկ էր և այժմ արդեն գանստիմ քաչարելու մի այլ ուրիշ արվեստագետուհի Լիլի Ղարաբեդյանի ցուցահանդեսն է ուրբաթ նոյեմբեր 9-ին Երևան ժամը 7-ին 10-ը և շաբաթ նոյեմբեր 10-ին կեսօրեն 7 ժամը 4-ից 8-ը։ Իսկ մի շաբաթ սեներ մեկ այլ ուրիշ ցուցահանդես, ահա Վասիկ
Սետա Ինջեյանի Organic Flows, ուրեմն նոյեմբեր 16-ին ժամը 7-ին 10-ն է, իսկ գիրագի նոյեմբեր 17-ին գեսրոնի ժամը 2-ին 8-ն է։ Ահա Վասիկ, եթե չի կաչալերենք հայ ստեղծագործողը, հայկական մշակույթը չի գնար գոյատևել, մինչև երբ մենք խորովածի մշակույթ պիտի լինենք։ Կամ նվազագույնը, քանի որ դքիդությունը մեր մեջ շատ է, Ամերիկա ապրելով Հայաստանի ընդրությունների մասին պիտի վիճենք եւ խոսենք, ներգայացնենք, ինչ կլա, եթե ելք տաշինքը տաշնակցության հետ տաշնամուր նվակեն, ինչ կլա, որ ՀԳԳ-ն, չէ, ՀՀԳ-ն, չեմ գիտե ԲԲԳ-ին հետ միասնապար ինտիմատիրը լա, նրանք իշխանավորներ էին եւ այլն, եւ աս վելլուծումները գլենդելի Maple Park-ին մինչև ոայ մեկ բնակարանի մեջ ամենակարևոր նյութերն են։ Եվ ինչու՞, քանի որ մենք ամենից, որ գաբրինգ աստեղ թքած ունենք Հայաստանի վրա, այլ բարձաբես Հաջիկով ենք հիշում այրածծվդի Մխիթարանքով։ Կալդարի հունիսին 15-ին առաջ, քանի հունիսինին ցդեսության երեգոմը պիտի ներգայացնեմ ցեզի ցերթրամով։ Եվ ատկեդո գմեկնիմ Հայաստան քաղաքաց եւ քաղաքացիության թիմումը արդեն թուղթ մը կդա, որ մեջը գսե, որ ես հայ եմ եւ ոչ թե գնունքի պատճառով, այլ քանի որ լիպանի մակուր հայրենով եմ, իխրաշ քայդի մեջը գկրե, որ ինչ թավանանքի կպատկանիս եւ գրած է հայ եմ ասելով այդեր, եւ արդեն ադիգա pedagan arumo paste եւ ածեվով գտիմեմ եւ քաղաքացիությանս իստուկ կմնակ կլենդել քաղաքի մեջը, մորնալով ընդրությունները գլենդելի շրջանին, այլ գիշեք, որ Հայաստանի մեջի ընդրությունները ոչ ապ կարևոր է ձեզ մեր իրականչուրի, մորակրոչը, հորակրոչը դղան, որ անքորձ է Հայաստանի մեջը, եւ գսպասեք ես մեր, որ 100 դոլար գրգես իրեն։ Մի մորնակ, ես Հայաստան պիտի դեղափոխվիմ, ձեր 100 դոլարները անպայման գսպասեմ հունիսի 15-ին հետո։ Եղավ սերներ։ Վստահ եմ, որ հիմա Աբուշի մեկը Վիցեոր Ստեփանը դրամ գումարագոր Հայաստան երթալու համար։ Եվ ինչ լավ, իրականչուր անգամ որ այդ տեսակի աբուշներ գարդա այդվին, ես մեկ անգամ եւս կուքամ պաստելու, որ այս մեր ասկը, որ ժամանակին շատ խելացի եղած է, խելքի դատարկության մեջ գաբրի այսօր։ Սեներ, Երևանի ասկային ժողովի, Հայաստանի ասկային ժողովի ընդրությունները ավելի կարևոր են, թե Ամերիկայի միացյալ նահանգների նոյեմբեր 6-ի ընդրությունները։ Խնդրեմ, զանգարեցեք, միամիջնակ արդահայտեցեք, փամը որ հայ ասկին գբաքսի անգերձորեն արդահայտվիլ։ Մարտիկ զանգում են եւ ասենք թե երեխեք են զանգում օրվա ընթացքին, հայոյում են։ Իրենց ծիվերը փակում եմ եւ չեմ պատասխանում, քանի որ մեղք են, երեխեք են։ Արդեն ընդանիք իրենց բաճած է, որ իրենք երեխա են եւ իրի չի մեծանան, իսկ ես բարձրաբես անչադելով իրենց խոսքերը, այդպեսով կհասկնամ, որ նրանք էշ են, աբուշ են, հիմար են Կերտաստանով, քանի որ չեն գործած մի երեխա դաստիարակեր։ Իստուկ արդյոք 51%-ով համաձայն եք Երևանի ընդրությունները ավելի կարևոր է, քան թե նոյեմբեր 6-ի Ամերիկայի միացյալ նահանգների ընդրությունները ձեզ մի իրականչուրի համար, կամ աչաբա կարևոր չէ Երևանը, քանի որ արդեն Հայաստանը թողած եք, Հայաստանին հետ կապ չունեք, մորակրոչը, հորակրոչը դղան գա դեր, մի ձևով գաբրեցնենք իրենց, հար չի գա։ Ինչու չեք ուզել արդահայտվել, որ նոյեմբեր 6-ի ընդրությունները ավելի կարևոր են, քան թե Հայաստանի ոյե մեկ որոշում գոր կգա դարվի։ Հավասիկ Ամերիկայի միացյալ նահանգները յետ իր խաղաղ պատերազմը պիտի սկսի Իրանի հանրապետության հետ, եւ Հայաստանը պիտի գտնվի այս երկու մեծերի մեջտեղ խաղալիք, քանի որ մենք ամփոփ մեր բամուճունը այդպես եղած է հռոմեական գայսությունից Բարսկաստան, թուրքերի եւ արաբների եւ նորեն բարսիկների միջև խաղալիք, եւ այսօր նորեն Իրանի եւ Ամերիկայի միջտեղը խաղալիք։ Ձեր գարձիկը։ Ստեփան Փայլուս։ Փայլուս, ինչպե՞ս եք։ Լավ։ Ստեփան,
Ասեմ մատ լատարիս որ շահեց, տիկետս լատարի որ շահեց, $1,000,000 կտամ, այդ սաղ աշխարհը մանկացիմ հաշվին։ Ինչ լավ, եղավ, շնորհակալություն։ Իսկ որ մեկ ավելի կարևոր է, Լոս Անջելեսի ընդրությունները կամ Հայաստանի ընդրությունները։ Դեսակ, զավեշտական գադակ մներ, ես մտահոգ չեմ արդեն, քանի որ ինքը 1,000,000 ինձի պիտի դա, բայց իր կյանքին վրան Աստվածը այսօր, որ պիտի գայանա, և անիչ որ թեք դեմպերին պիտի գայանա հայրենիքի մեջ, որ մեկ ավելի կարևոր է։ Ձեր կարծիքը։ Պայլուս Ստեփան։ Պայլուս։ Լավ ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Լավ եմ, լավ եմ։ Ստեփան, յանի չեմ, կարծեմ քո հարցումիդ մեջ սխալ մգա, գիտես ինչ է սխալը։ Ես ամբողջ ասածները սխալ են, ասե։ Ասեմ, ես իմա չեմ գնար, ես Հայաստանի քաղաքացի չեմ եղած, որ ասեմ Հայաստանի մասին, բայց ասեմ ես Լիբանանի քաղաքացի եղած եմ։ Ուրեմն Լիբանի ընդությունները։ Exactly. Ավելի կարևոր է։ Չէ։ Հա, չէ։ Սխալը ես խառնվում ընդրություններ ունայելևս, եթե ես ամերիկացի քաղաքացի եղած եմ, ես ոնդերի հետ գապ չունեմ այլևս, ոչ քերքս կաշխատցնեմ, ոչ կմտածեմ ինձ ինչ, վերջացավ։ Առողջ մտածելակերպ է այդ։ Եթե ես միդերտամն է, տարբեր նույթը, բայց եթե ես հոս Գաբրիել որ ինձ համար հոս է կարևորը, իմ երեխաներուս, ընտանիքիս, իմ աբակաս հոս է։ Որ մեկ շրջանը Գաբրիս, որ մեկ շրջանը Գաբրիս։ Ես Սանա Կլարիդա։ Օ, ցերատ գոմը որը մեկ նոր օրենքներ կան գուզենք որ անցկացնել։ Նույնպես։ Այո, մենք երկու հատ կա վաղը վազելով երտամուր։ Որ մեկը կարևոր է քեզի համար այդ օրենքներին։ Ա պարա tax property-ները։ Property tax-ը։ Tax property-ն ամը։ Yeah, property tax-ն ամը։ Գլանդելեն շատ կապարչունի մորը վիելա փախեցա գրնաբս։ Հա։ Բայց վերջը չէ, քո գենցաղի վրա պիտի աստի այդ property tax հողերի արգերը, որ վարգերը, որ պիտի վճարվեք կամ պիտի չվճարվեք եւ ինչպես պիտի բաժնվի այդ բոլորը։ Այո, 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 ինձ համար հոս է կարևորը, մեկ խոսքով, ուր հաց հոնգած կսեն, չէ՞։ Կամ ուր հաց հոնգածին։ Հա, ադը։ Եղավ։ Ինչ կորձունի Հայաստան կամ ինչ կորձունեմ Լիբանան այլևս, վերջացած է։ Նա, հիմա վստահ։ Հիմա վստահ եմ, որ մեկ հոգի պիտի զանգարի եւ քութը մտ պիտի խոսի, քանի որ թուն Աբասկային գարձիկ հայտնեցիր, ինչ գործ ունի Հայաստանի։ Ես հայճամ, ես հայճամ։ Հիմա ուղի վիդել անակ պիտես։ Հիմա հայր օքե անակ կսեգա։ Ասով է գսեգա։ Ինչ որ է, Պայլուս Ստեփան։ Պայլուս, մանամատ որ արեմդա հայ ես, ուրեմն արևելա հայերա, որ ավելի Թուրքիա, Թուրքիա, ես Թուրքիա, ես Թուրքիա։ Փարի։ Շատ են սոները, շատ։ Մորուկես, մորուկես եղավ Թուրքի գլմանի չեն գիտե գոր ինձ ամեն գղերականները, ասանք մորուկներ։ Օ, ինձ իրեստեն ուրեմն, ինձ Սելջուկի գլմանցն են։ Ո՞տնա երկար մորուկունի։ Չէ, մազերը երկար է։ Օ, մազերը երկար է։ Մազերը երկար է։ Ինչ կա բունի, Սելջուկները երկար մարդ չունեին, եվրոպացիները երկար մազ ունեին։ Փարի։ Փարի։ Այսինքն հայ ասքի դեկեդություն հատկանավոր շատ է, եւ որ բեխերը դասանք դարձնես, քանի որ իրենք միանթե Օսմանյան գայստության մեջ է դեսած են, եւ չեն գիտեր, ատկի անտիմպամնա չեն գիտեր, բայց չեն գիտեր, որ օրինակ համար Եվրոպայի մեջի մարդիկ էին, որ բեխերնին ասանք գվոլորեր էին, մեկ այդպես ասանք սոլվեցեք, հա, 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 ասանք գնես եւ ասանք գվոլորես, Եվրոպայի մեջ այդպես կնեին, որ Օսմանցիները ընդօրինակեցին, հետո հայերը դեսան, քանի որ բամը չեն դեսած յանքերնի մեջը, հետո սերունդ փոխանցեցին այդ նկարը, եւ հիմա եթե ես այդպես անեմ, ինձ գսեն, օ, Թուրքի գլմանիս։ Սա է մեր ասկի զարկացած լալու իրավիճակը։ Եվ այլ պատճառը, որ ցեզ մեջ շատերը Լոս Անջելեսի կամ Կալիֆոռնիայի ընդդուցներուն համար աչափ կարևոր չէ, քանի որ Հայաստանն է կարևորը այրացվելու մի հետրանքով, քանի ես Գաբրիմ Ամերիկայի միացան ներում մեջ։ Սա ծեր մտածելակերպը, իմ մտածելակերպը այն է, որ ես ոչ մի անեմ, որ հոտ չեմ փոխադրվիր, իմ ջիվերու սա չի Հայաստանի մեջ ինչ կլա։ Հենց որ փոխադրվեցա, քանի որ բեդության բարդականությունն է իր ժողովրդին նայի, եւ ես երկխաղացի միտելամ, այսինքն ցեզ մեջ շատերեն ավելի շատ հայաստանցի պիտի կոչվիմ,
եւ ալիգա գուկա այդ օրը հունիսին կամ հիմա որ թիմը մինչեւ հունիս կլամ ծեր երեսին կփակցնեմ որ ես հայաստանցի եմ բուչամուտ ծնած հայաստանցի եմ եւ եթե այդ քաղաքը ցեզ մի ամենիդ ունենակ այն ժամանակ մենք հզոր աս կդառնանք դեսակ տարբերությունը մտածելակերպին իսկ հիմա ինչ են անելու սպասենք թե դեմպերինի որ հայկական բոլոր հերուստալիքների հաղորդավարները անդրադառնան Հայաստանի մեջ ազգային ժողովի ընդրության 100% երկբի դելա կամ ինտիմատիվ ճակատ պիչելա։ Հետո ով որուն հետույքը պիտի մտնա Հայաստանի մեջ, քանի որ մենք այստեղ շատ ավելի զարգացած ենք, հերույ են գնայինք այդ բոլորին։ Արևդրական ծանոթություններ, որ միամիջապես իդ կվերաթարնամ եւ կշարունակեմ իմ այսօրվա Փարի Լուիսը։ Ես համ դուզու խոսացող եմ, համ էլ դուզը երկող եմ։ Եվս մի քանդիպում նոյեմբերի 25-ին։ Ու միկրոֆոն վեկոլով ձեռն ասեց ընձի ընտրեք զիբիլ կտոնեմ թափեմ։ Հետես կերի։ Ախր հայրն գրում չու։ Մենք արդեն ծերիկ 50 անց 60 դեռ մի ես ինչ անեմ Սերժը տարիք չի արցնում։ Վահագն Գրիգորյանի ստենդափ կոմեդի շոուն Մեծոյում։ Տոմսերն արդեն վաճառվում են։ Նախագծի հովանավորներն են Քարսիթի ընկերությունը, Ստեփանյան Լոու իրավաբանական ընկերությունը, Արարատ հանքային ջրերի գործարանը, Յանց գեղեցկության սրահը, Մեծո Գարդեն ռեստորանը։ Եվ այսպես, աշխարհահռչակ Salad Master ընկերությունը վերջապես որոշեց արտադրել ամենաբարձր որակի մետաղից պատրաստված աշխարհում եզակի սրճը։ Այն կունենա անժամկետ երաշխիք, իսկ սուրճ պատրաստելիս երբևէ օտար համեր արդեն իսկ չեք զգա։ Երկար մշակումների արդյունքում ստացված էրգոնոմիկ դիզայն, հարմար և տարողունակ։ Դիմավորեք Սրճեփ Salad Master-ից։ Հիմա արդեն վայելեք սուրճը այնպես, ինչպիսին այն պետք է լինի։ Սիրով Eating Right ընկերություն։ Ռեստորան Մեծո։ Նորաբաց սրահ։ Նոր շունչ։ Նոր տպավորություններ ցանկացած ուրախառիթին։ Մեծո բենդ։ Ավելացրեք ձեր կյանքին գեղեցիկ պահեր մեզ մոտ ռեստորան Մեծո։ Սեներ հայկական ծաղկասայլը հավասիկ թիմակ աստված ցեզի ներգայացնի այդ ընդրված ճապանիշը որ հայկական ծաղկասայլը դիտելա թեկդեմ հունվար 1 2019 թվականին հավասիկ դուք կտեսնեք երկու դղամարդիկ կբարեն ծապարն է ժողովրդական ասացվածքով յար խուշտա յարը հայերենով իմաստունի գիծ սելով երկու օքի գիծ քոքովի գեծած կբարեն ավջևը գրեսնեք այդ հայկական հետաքրական ոչխարները որ ավելի խոյի դպավորությունը գուտա դարածքը քարահուն չնե քանի որ այս տարվա լոզունքը Melody of Life է յանքի մեղեթին ահավասի կներգայացնենք քարահունչը եւ այս մեկը կգոչվի Chanting Stones երկող ժայրերը եւ քարահունչի վրա գտեսնեք խազային դարբերակներ եւ ոչ թե ժայրաբատկերներ, քանի որ Գոմիդաս Վարդապետի 145 ամյակն է ծննդյան, այդպեսով անուղագի օրեն Գոմիդաս Վարդապետ կհիշենք, ծիրանափող նվագող եւ ծիրանի ծարերը եւ ծաղիկները։ Ահավասիկ այս մեկը $200,000 պիտի արժե եւ աշխարի 170 երկիրների մեջ պիտի ցուցադրվի։ Կոլորադո Բոգոդայի վրա մոտ 800,000 մարդ պիտի տեսնե, Ամերիկայի տարածքին 60,000 մարդ առաջին թողարկումը պիտի տեսնե, այսինքն այդ ծանոցումի աշխատանքը որ կդարվի, իրականչուր մարդու վրա թերևս նույնիսկ 10 սենտ չարժի, բայց ընդհանուրը $200,000 է։ Գիշեք 250 գահավակենք, հիմա 200 պետք է հավաքենք, քանի արդեն 5-րդ դարին է։ Եվ ասիկա ամբողջ հայացքի աբուշներուն եւ ուշիմներին բադիվ գբերե։ Օդարները
քանի որ մենք օդարգազմ գունենանք, հանց որ քուտրացիդ քեզես է դեսար նոր դարվա այդ ցագասայլը հայկականը երկու դղամարտիկ ծապ կուդային իրարու բարեր ադիգա կիդես, քանի որ դերեցությունները միտ փոխանցվին, շատ ավելի կորձունյա է, քան թե որոշ ծրակիվներու որ միլիոններ գծախսենք մենք հայերս։ Բայց իհարկե մարդիկ պետք է այդ ըմբռնումը ունենան կամ նվազակյունը խոհանոցային մտածելակերպեն դուրս ելեն եւ դեսնեն որ դիեզերքը չափանիշ է մեզի համար, անցյալին եղած է, այսօր պարզապես մեր խոհանոցն է մեր չափանիշը։ Նրանք ովքեր գուզեն նվիրատություններ կատարել American Armenian Rosewood Association-ին, խնդրեմ զանգահարեցեք ինձ, ես ձեզ կգսեմ ինչպես կնակ նվիրատությունները կատարել կամ aarfa.org եւթալով հոտ ձեր նվիրատությունը կգադարեք։ Սիրելի CPA-ներ, որ հարյուրավոր հաջախորդներ ունիք, որ հարյուրավոր հազարներ դրամ են աշխատում, նայեցեք, ասի է ասկիմը առավելությունը եւ որ մեկը միսին գոգնե։ Եվ որ CPA-մը իր կովը գուկա մի կորձարար, որ այդ տարի պետք է $50,000 վճարի վարկ, հարգ, թեպի բեդություն, կվնա իրենսել, որ $5,000 կրե AARFA.AFRA-ին գազմագերբության, և թում գստանաս կո $5,000-ի հարգերից ազատվելու ձախսը։ Անկսեմի փոխարեն այս ձաղգասայլի նվերը կգադարես։ Եվ մենք իրեք, չէ, հարյուրավոր CPA-ներ ունինք, որ խրատներ գուդան, թրամները ինչպես պիտի խնայեք։ Բայց հետո կառավարությունն այդ մեծ գումարը պիտակ։ Նայեցեք, եթե հայը հային օգտակարելա, հայը կբարձրանա։ Բայց եթե որ հայը հային օգտակար չլար, հայը կմնա նույն մակարդակին կամ ավելի յետևգերտա։ Ուրեմն CPA-ներ, ձեր հաջախորդության, որ պետության դրամը պիտի վճարեն, շատ հստակորեն, օրենքի միջոցով, ցուցակ գիտեք, որ օրենքը այդպեսին է։ Գտնան այդ հարգերից, ցուցակ գիտեք ավելի լավ, ինչ տոկոսով 100% եթե հովանավոր գնան, իսկ քանի դոգոսով գախում ունի այդ մարդկանց իրավիճակը, եթե նվիրարություն գադարեն։ Սա Ամերիկայի բեդությունը իրավունք է դալիս, որ ցեզի գադարեք։ Գադարեցեք 2 ամիս կա, այս տարի դժվարություն ունեցանք, որ վերաընդունվինք, քանի որ օրենքները փոխված է, նույնիսկ Tournament of Roses-ը նյութականը էսկիզպեն է ուզում։ Եվ կարողացանք այդ մեկը իրականացնել, այդոր համար այս ճապ ժամանակ տևեց, իսկ եթե քալդարին օրենք չգադարեք, կգնա չլալ այս ցագասայլը, եթե նյութականը չաբահովի։ Ասիգա, ոչ աստուծո աղոթել գուզե, ոչ առաջնորդի օրհնությունը գուզե ցագասայլը, որ իրականանա։ Ձեզ մեր իրականչուրի դրամապանությունը, եւ ձեզ մեր իրականչուրի անկսեմի, որ պիտի վճարեք այդ մեծ գումարները, նրանից որոշ բաժին մդրամատրելով, Uncle Sam-նա ուրախ կլա, American Armenian Rosewood Association-նա ուրախ կլա։ $200,000, ձեզ մեր շատերու հարսանիքների մի անթե ձաղգեփունչի արժեքը ատկի ավելի շատ եղած է։ Բայց վերջիվերջո ձեր իրավունքն է դքետ ապրելու կամ ձեր իրավունքն է զարգացած իրավիճակով նպաստեք եւ թուք թարնակ մի այս օղակի կարևոր շղթաներից մեկը, որ հայ ասքին առաջ կդանի։ Շատ հստակ է, Նիկոլ Փաշինյանի առաջարկած ընդրությունները ավելի կարևոր են Լոս Անջելես ապրող հայերին, կամ Լոս Անջելեսի մեջի այդ բոլոր օրենքները, հողերի, վարգերի բարձրացումը, բագասեցնումը, կամ Գլենդել քաղաքի 9-5-10-25 բարձրանալ հարգերու, այսինքն արևդուրի հարգերու գումարը։ Թեր չենք խոսում, որ էլեկտրագանությունը եւ ճուրը եւ այլն եւ այլն, իսկ բնակարաններու վարձքերը, որ ավելի պիտի բարձրանան, նրա մասին է մի բանացեւ մը գա։ Ասենք կարևոր են ցեզի կամ ոչ, թե քնա մեր իր եգուր սիրեմ, ըլլալ ընդրությունները անցնել եւ ով որ շահեցավ, շահեցավ եւ ի վնաս ցեր բոլորին եղավ, ատկի է դոգենալ եւ թշկոհիլ, որ սա գկադարվի, որ հայերուն այստեղ են թուրս անեն։ Սեներ Օսմանյան գայսություն չի ասիգա, ասիգա Ամերիկայի գայսությունն է, որ քեզի նույն չափով իրավունք կուտա
մասնակցես եւ եթե մեծ քվեներ փերես, քո օրենքդ կամ քո բանջարդդ կթավնա իրականություն եւ ճշմարտություն։ Իհարկե, այստեղ հարցում ոչ թե հարցում մգար, առաջարկ մգար հերին գոմեն, բայց արի մենակ Հայաստանի քաղաքացի էղի մենակ։ Մահն իմացյալ անմահություն չէ, մահն իմացյալ էշություն է։ Ուրեմն մի փորձեք ինձ այդ խաղերը ունեք, ես թե լիբանանի քաղաքացիությունս ունեմ։ Եթե ընձայված է այդ հարստությունը ինձ, որ լինեմ լիբանանի քաղաքացի, ամերիկայի քաղաքացի եւ հայաստանի քաղաքացի, պետք է թողնեմ այդ բոլորը, քանի որ մահն իմացյալ անմահություն է, ադիգա ավանակ Վարդան Մամիգոնյանը արավ։ Բայց 21-րդ դարուն, եւ որ 7 տարեկան երեխան սրանով ամեն ինչ կգադարի, եւ որ ես կարող եմ աստեղեն ֆրանսա խոսիլ, հիմա խոսիմ, աստեղ Մարսեղից մեկը գա քղաձե, որ ինքը մարսեղեն գտիդե։ Խնդրեմ դուք ակրեցեք, ուրդեղեն գտիդեք ինձի։ Այսօր արաբական իմարատներից հերախոսը ստացա։ Երկու գիբրահայ եղբայրներ այդտեղ գայցել են եւ YouTube-ով դիտած են եւ զանգարած էին ինձի։ Եվ ասում էին, որ ճշմարտություն ես խոսում։ Իսկ եթե հիմա Facebook-ի միջոցով ուղիղ եթեր ինձի գրեք, որ ուդեղեն զանգարեք, նայեցեք, Աստուծո զավակը Հիսուսը չի գրծավ իմ ռազս կդարել։ Նա բարձրաբես մի քանի բամություն ունի այդ Marvel character-ի քիրքի մեջը, գույրին աչքը բացավ, փոզին դարձուց սրբություն դեր մահացած մարդուն ոտքի անեց եւ ճուրին վրան քալեց, քանի որ ինքը բարդավոր չէր անակ ամեն օր փամանել, որ մարդիկ հավատային իրեն, չէ՞։ Իսկ վերջերս մի բան գարտացի, իհարկե խորակիրը գարտացի, նման բան չեմ գարտացած, Հիսուսի մանկությունը մինչև 33 տարի, որ բացակայած էր, ուրեմն ասում են կացած է բուդդիստների մեջ եւ նրանց բուդդիզմը ուսանած է, դո յետ եկած է եւ նույն փորձած է կարոզել, չէ՞։ Ասենք, ահա վսիկ այլ մի ուրիշ առասպել։ Իսկ մենք հայերս հավատում ենք, որ մեր ասկային դվյալները եկեղեցվո միջասկայնության մեջը պիտի բարձենանք եւ լանք ասկային միջասկայիններ։ Այսինքն, Աբուշի մեգի բիդը լաս, որ միջասկային ասկայինը լաս։ Տարօրինակ է, չէ՞։ Բայց կան այդպիսի մարդիկ մտածողներ։ Իսկ ես, քանի որ ասկային եմ, չեմ կարող միջազգային լալ։ Եվ սա է դարբերությունը իմ մտածածեւին եւ 49% մտածողներին եւ 51% մտածերուն։ Բայց ինչ ասենք, որ 51%-ը գշահի ոչ թե հանուն Աստուծո Քրիստոսի իր մորը եւ հորը, այսինքն երկնային հայրը եւ մայրը, իսկ երկինքի հայրը մայր չէ ունեցած, քանի որ խելացի եղած է Աստված, ով պետքությունի գնգա արակ խոսիլը, ամեն ինչի մասին ու պահանջելը, չէ՞։ Կանայք մի նեղվիկ, դուք շատ լավ գիտեք, որ ես ձեզի կսիրեմ, բայց մինչև այն ադեմ, որ ձեզի հետ ամուսնացած չեմ։ Բարոյնակ է, չէ՞, բայց ճշմարտություն է։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, անդրադարձեք, որ գլենդելը շատ ավելի կարևոր է ձեզի համար, եթե գաբրիկ գլենդելի մեջ, իսկ եթե գաբրիկ Ֆրանսա, Ֆրանսայի օրենքները ավելի կարևոր են ցեզի, քան թե Երևան, Հայաստան, Գյումրի, Մեղրի եւ այլ ուրիշ շրջաններու ընդրությունները Հայաստանի մեջ։ Մորակրոջը, թորակրոջը դղան, որ հոտ գաբրի, նա իր հարցերն են, ոչ թե քո հարցերը։ Եվ գիտեմ, հիմա ասել եմ, որ Ստեփանը մեր ավանդական սրբություններին գտնա։ Սենև դուք գիտեք, որ հայկական ավանդության մեջ միասերականությունը բավական ընդունված բան է եղած է պատմության մեջ։ Իհարկե, Կիրկոր լուսավորիչն առաջ, քանի որ Կիրկորը եկավ եւ մեզի լուսավորեց։ Իսկ ինչպես որ գիտեք, այսօր Հայաստանի մեջ մեծ պայքար կա միասերականները ժողով ունենան, ունենան կամ չունենան։ Գլենդելեն նրա մասին եք ուզում որոշեք։ Իսկ գլենդելի մեջը ծեր դամ վարսկերը բարձրանալու համար մի անտե քանկադել գիտեք եւ ուրիշ ոչ մի բան։ Թե ինչու, քանի որ Աստված գա վերը եւ Աստված արդար է, քեզի թողած է աբուշ լինես, իսկ երկրակունտի այլ ժողովուրդներին թողած է, որ ուշիմ լինեն։
ստեն, որ իմ ակցեզմի մեկը հսա, որ ուրիշներն ա մեր նման են, սեներ, Ստեփան Պարտամյանին չի էր ակրքրեր, այլ ուրիշ ասկերի իրավիճակները, նրանց մեջը վստահեմ, որ Ստեփան Պարտամյան ներգան, հա, մենք ասինք, որ ինքը այդ չէ, ուրիշ ասկերը պատկանի, այո, նրանք թող մտածեն, իսկ ես պարզապես կմտածեմ հայկական ինքնության մասին և այս բացահայտումները, որ ինչ որ մեզի հայկական փոխանցված է, շատ անգամներ խապքանք եղած է և ստախոսություն եղած է։ Անցյալները Facebook-ի վրա երեք էր, գրեցի, եկեղեցին հայկական ինքնություն են կողություն է կատարած, որ գոչվի հայկական եկեղեցի։ Եվ ժողովուրդը կարծում է, որ այդ ինքնությունը ճշմարտությունն է և մարդիկ խապում են, չէ, գղերականներից բռնած մինչև աշխարհիկ մարդիկ, որ շահագործում են այդ հավատքի ազգացողությունը մարդու մեջ, որ դարձնեն խամաճիկներ և օգտագործեն իրենց նյութականները։ Ռեմեսեներ, եթե ես ձեզ ասեմ, որ եթե դուք նվիրատություն կատարեք ձարգասայլին, Աստված ձեզի տրախտի թուրերը պիտի փանա, և այդ ձևով ձեր սեփական ձարգասայլը կունենաք տրախտի մեջ, և եթե որ հասնիք տրախտ, անպայման դարբեր տեսակի ձայկներով կդիմավորի Աստված ձեր ընտանիքի անդամներուն, եթե դուք նվիրատություն կատարեք թեկուզ $1,000։ Սիրելի հայ արևդրական, եթե 200 արևդրականներ $1,000 վճարեն, որ իրենց դուրքերից կբաքսի, սա անմիջապես կիրականանա և դժվարություններ չի բերեր հանցնախումբի վրա դրամ ապահովել։ Ահավասիկ 5-րդ տարին է, որ կկատարվի, բոլոր այդ մարդկանց, ովքեր ուզեցին, որ չի կիրականանա, ահավասիկ կկատարվում է։ Եվ որ ես Հայաստան կդեղափոխվիմ, հանցնախումբը այստեղ իր մեջ ունի այդպիսի լավ մարդիկ, որ նորեն իրականացնեն այս մեկը, ադսել չէ, որ ասիկա գախյալ է Ստեփանին։ Հոս է դարբերությունը հայկական մտածելակերպ են և պարզապես առողջ մտածելակերպ, հայկականը մեռած մտածելակերպ է։ Գիտեք չէ, ինչ պատահեցավ ՀՀԳ-ն Սերժ Սարկիսյանին, որ վրընդվեցավ, լրիվ հանրապետական գուսակցությունը Հայաստանի մեջ դարձավ խաղալիք։ Վաղը Նիկոլ Փաշինյանն է, եթե վերանա, լրիվ ելքի տաշինքը մեջտեղից կվերանա։ Սա է դարբերությունը առողջ մտածելակերպի և մեռած մտածելակերպի։ Գործը կշարունակվի և որ նպատակ մգա։ Իսկ եթե նպատակ չգա, անհատին նպատակն է, որ կիրականանա։ Արևրական ծանոցումներ, Փարի Լույս։ Դուք ձեր ոլորտի լավագույն մասնագետն եք։ Մենք կանենք այնպես, որ դա իմանան բոլորը։ Զանգահարեք այսօր և ստացեք դիջիթալ մարքեթինգի լիարժեք անհատականացված փաթեթներ։ Ձեր բիզնեսը հաշված վայրկյաններում կհայտնվի սոցցանցերի միլիոնավոր օգտատերերի ուշադրության կենտրոնում։ Content development, targeted marketing, community building, ժամանակակից գովազդի ամենաարդյունավետ միջոցները Horizon TV-ի կողմից։Շքեղ վերանորոգումից հետո իր հյուրընկալ դռներն է բացում Deluxe Banquet Hall-ը, հրաշալի միջավայր, որտեղ անցկացրած ցանկացած հավաքույթ կդառնա անմոռաց։ Հարուստ և համեղ խոհանոց, որակյալ սպասարկում ու մատչերի գներ։ Այցելեք Deluxe Banquet Hall 237 East Olive Avenue, Burbank, հեռախոս 818-955-7777։ Ինչպես է հայ գյուղացին վաստակում իր հացը, հերկում է հողը, ցանում, ջրում ու բերք ստանում։ Հետո վաճառում է բերքը ազատ շուկայում, ստանում եկամուտ և պահում իր ընտանիքը։ Սա է հայ գյուղացու բարեկեցության բանաձևը։ Այսօր հայ գյուղացին հող ունի, սերմի խնդիր չկա, սակայն ջուրը լուրջ խնդիր է։ Օրինակ Արցախում հողերի 93% անջրդի է, և գյուղացու բարեկեցությունը կախված է բնության քմահաճույքներից։ Տարին անձրևոտ լինի, գյուղացին բերք կունենա, երաշտ լինի, բերք չի լինի, բարեկեցություն չի լինի։
ինչպես լուծել այս խնդիրը։ Մասնագետները պնդում են, որ Հայաստանը եւ Արցախը հարուստ են ստորգետնյա ջրերով։ Պարզապես հարկավոր է այդ ջուրը հասցնել գյուղացուն։ Հորը տանց կեփորվում, պոմպ է դրվում եւ վերջ, ջուրը հասնում է գյուղացուն։ Այս ամենը շատ պարզ է, սակայն ծախսատար գյուղացին իզորու չէ այդքան ներդրում կատարել։ Եկամտաբեր դարձնենք հայ գյուղացու աշխատանքը։ Միասնաբար աջակցենք մեր նոր Հայաստանին։ Մասնակցենք Հայաստան հիմնադրամի հեռուստամարաթոն 2018-ին։ Գոհաբանության օրը նոյեմբերի 22-ին առավոտյան ժամը 10-ից Լոս Անջելեսի KVMB եւ հայկական հեռուստալիքներով, ինչպես նաեւ armeniafund.org կայք էջով։ Սենյալ միմոնակ նոյեմբեր 22-ին Հայաստան համագան հիմնադրամը կունենա իր դարեգան հերուստա տրամահավակը։ Ա, մի դնեն, չէ որ այդ մարդիկը տրամ կողցած էին, սեներ, ա ձզներ, ա ձզներ, ասկային անվտանգության ծառայություն, ա ձզն ուսումնասիրությունները կատարած է, 15 տարի Հայաստան համագան հիմնադրամի անցյալի բոլոր հաշիվները միջտեղանած է, 1 դոլարի դարբերություն չէ կդած։ Իհարկե, չեն հայտարարել, քանի որ եթե հայտարարեն, ամոթով պիտի ինան։ Հայկական Հայաստան համահայկական հիմնադրամի տելեթոնը կգայանա նոյեմբեր 22-ին, ձեր օժանդակությունը տվեք, ինչպես որ անցյալները Գրիշա Սանդալյանի ծրագրի մեջ էսի, եւ որ Լևոն Դերբեդրոսյանն էր նահակահը, եւ որ Քոչարյանն էր նահակահը, եւ որ Սերգ Սարգսյանն էր նահակահը, եւ որ Արմեն Սարգսյանն է այսօր նահակահը, Ստեփան Պարտամյանը միշտ Հայաստան համահայկական հիմնադրամի տիգունք է գտնած։ Քանի որ ծրագիրը, քաղաքը գապ չունի ով է ղեկավարը։ Եվ ինչպես որ գիտեք, վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը մագայնա տրամը պետք է շարնագի իր կորձնեությունը։ Սա աշխավո փավարարվենք։ Իհարկե այստեղ Ջանիգը Long Beach-ին, գիտեք Long Beach-ին, նա շարժում մի 40 ռոբե գտեվի աստեղեն, ուրեմն մոդիկ է։ Հիսուսն ա գրնար։ Չէ, նո, Հիսուսը չէր գնար Երուսաղեմեն Հայֆա իր լուրը դարաձեր։ Մարդիկ էշի վրա կամ ցի վրա պետք է նստեին, տկ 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 երթային 6-7 ժամ հետո։ Բայց հիմա Ջանիգը Long Beach-ին գտիդե Ստեփան Պարտամյանի։ Իհարկե ֆրանսայեն Ռաֆին գտիդե Գրնոբլ քաղաքեն, հետո Գիբրոսեն Սահակը գտիդե, եւ նայեցեք այս երդասարդը Սահակ Մելքոնյանը 5 տարի առաջ, որ ես հայկականը գվավերակրեի, այսինքն միջին արվելքի Եվրոպայի մեջը, ինքնուրույն ինքը հերացանեց Facebook-ի վրա գրեց, ասա Ստեփան, եւ որ Գիբրոս ասինց ես կուքամ քեզի գառնեմ, եւ ինքը իր զավակներուն հետ եկավ ինձի առավ, իմ աղջիկը սա Թուստր Սահեդես էր, քացինք իր բնակարանը, 2 օր մնացին եւ Գիբրոսի փոլոր հայկական դեղերը վավերակրեցի։ Համեստ ընդանիք բարձ անձնավորությունը ամենահարուստ Գիբրահայն էր։ Ոչ թե նյութականով, այլ իր մարդկային դվյալներով։ Ուրեմն Գիբրոսեն գտիդե, ատկի անտին դիրուհին West Hollywood-ին գտիդե, հոդը ուրիշ ով գա, հոսքը դեսնեն Պասադինայեն, գլենդելեն, ուրիշ նորեն գլենդելեն, ո Քարիմն գտիդե գոր, Փայլուս Քարիմ, ինչպես ես, Քարիմը Թարզանա է, եթե չես սխալիմ, Հոլիվուդեն դիդոգա, ուրեմն սենն նայեցեք, անիչ որ Աստված չգրծավ իր դղային դրամատրել, ավասիկ Facebook-ը գդրամատրի ինձի։ Այսինքն ժամանակները փոխվեր են։ Եվ որ չափ կնակ դկիդությամբ հետևիլ այդ սրախոսությունները, որ մեկ-մեկ արդեն կփաստվի բնության պատճառներով։ Իսկ մանավանդ հայ ասկի խավարեն դուրսանելու համար ճշմարտությունն ա նույնիսկ օգտակար չի լինի, քանի որ մենք ընդհանրապես ադատներ, ալ ադա, եւ ոչ թե սովորություններ, քանի որ մենք ադատներ ունենք։ Մենք ադատներ ունենք, որ միասերական չլինենք, չէ՞։ Բայց քացեք հայրս պատմությունը գարտացեք։ Նավասարդ ամսվա ընթացքին, եւ որ խմբասիրապանություններ գլար, քանի որ այդ օրերին
երկրակունտը այդ իրավիճակի մեջ էր։ Խմբաց իրապանություն դղա աղջիկը հանդեպ չէր, ամեն ով ինչ կուզես, ինչ որ կուզես կանել, քանի որ մարդիկ անդրադարձած էին, որ իրենք ինչ ուզենն է գնանել եւ ոյ մեկը իրեն չգնասի ու չեք գնարանել։ Բայց հիմա մենք, քանի որ մենք հայերս ամենաշատ խդրականություն տնող մարդիկ ենք, ադիս պատճառով օդար ամուսնությունները ընդունված չէ, քանի որ մենք ադատ ունենք, որ նույն քյուղեն աղջիկը եւ դղան պետք է լա։ Թեգուս Մարաշեն Ուրֆա չես կնար հարս եւ փեսա արներ դալ։ Բայց եթե որ Մարաշեն եւ Ուրֆայեն մարդիկ քաղտականության ելան եւ հասան Լիբանան, աղջիկ տվա դվին իրարու չէ։ Ինչու՞, քանի որ մարդկային է։ Իսկ այդ սովորությունները կամ ադատները հայկական ինչ եղան, ժամանակը փոխեց իրենց։ Ինչու հայ ժողովուրդը այսօր գմնա իր դքիդության մեջը, քանի որ մենք նոր գսկսինք զարքանալու։ Այո, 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 Վիկտոր Համբարձումյան ունեցած ենք մենք։ Մենք Ալիխան եղբայրներ ունեցած ենք, մենք ունեցած ենք, բայց միաժամանակ մենք ոժրակորձներ ունեցած ենք, նրանք մեզ մեջ չէին։ Բայց Վիկտոր Համբարձումյանը իր խելացի լալը աստղաթիդարան, աստղեր գոչած է։ Գլենդելի Աբուշնա ինքնին իրավունք կուտա, որ ինքը Վիկտոր Համբարձումյանը մեզ խելացի է, քանի որ մենք հայ ենք եւ հայերը խելացի ազգ են։ Չէ։ Հայերը Աբուշ ազգ են, որոնց մեջը խելացի անհատներ կան։ Օրինակի համար Թուն աչքում նստած է, բայց ցախ կողմ նստողը Աբուշին մեգնես։ Մինչև չընդունիս, որ Աբուշին մեգնես, չես կնար աչքում անցնել։ Գիշեր անցալուր ցեզի փորձությունը, վարժությունը, exercise ասի, չէ՞։ Ասենք ներշնչեք, արդաշնչեք, ներշնչեք, արդաշնչեք եւ ցերկենիդ ասենք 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 գրեք։ Ուրեմն ներշնչեք, արդաշնչեք։ Ես ասենք էշուչումը նա եթե ցեզի սորվեցնեմ, ուրեմն գտարնա ադատ։ Բայց 21-րդ տարուն հավատում եք այդ բոլորին, չէ՞։ Ինչու եք հավատում 2000 դարերաչվա այդ արասպելին, որ մեր ասկին դարձուցած է ստրուկ։ Այո։ Սեներ, հիմա այս ռոբեին ծեր հարազատ զավակին ասեք, որ մի մարդ կա, որ ձովեզեք կերտա եւ ճուրին վրան գկալ է։ Երեխան ցեզի գսե, որ անհնարին է։ Բայց դուք, քանի որ ձեր մեծ հայրը ցեզի ասած էր, որ միան թե մեկ հոգի գա աշխարի վրա, որ ադիգա գրնա ընել, ուստի դարձած է ճշմարտություն։ Եվ Հիսուս Քրիստոսը այդ ցուգերը արավ եւ դարձուց բազմացուց իրենց։ Սեներ, ոչ էլ նույնիսկ մարդիկ, որ այս GMO-ներով կխառնեն, բանը չեն գրծած, 4 ցուգեն հազարավոր մարդկանց ճաշ կերակրեն։ Իսկ ճուրը որ քինի գտարնա, ամայման հայկական քինի պետք է լար Երուսաղեմի մեջ, քանի որ հայկական քինին ըստ այդ աֆերիստներին Նոյի դաբանը, որ եկավ եւ գեցավ, եւ Նոն, որ իր հետը դարբեր գենտանիներ արածեր եւ սերմեր արածեր դարբեր ծարերու եւ բդուներին, առաջին խաղողը դնգեց յետ չրերին եւ հայկական խաղողները դարձան Սուրբ խաղողներ։ Թրկերեն խոսքը գա. Օ յալանդա սենե գիտեք մյուսի ինչի շարնագությունը։ Ստեփանը թրկերեն խոսեցավ, ուրեմն թրկերը իրեն գհովանավորեն գոր։ Ինչ ունեմ, աշխատ ժամակը հայերեն խոսիմ գոր, ոյ մեկ հայկական գազմագերբություն չի հովանավորեց։ Ինչու՞, քանի որ Ստեփանը ճշմարտությունը գներգայացնե։ Ասկովին Հայաստանի ընդրություններով հետաքրքրված եք, իսկ ծեր շրջանի ընդրություններով հետաքրքրված չեք։ Սա, այսինքն, ադատ իրավիճակի մեջ հայկական աբուշություն է։ Ուրեմն սենը, շատ ժամ չի մնաց, արիթը արդեն ցեզի չէ, քանի այսօր չեք ուզել որ խոսիլ, քանի որ այսօր չասեցի որ, օ Իմիչայլուց, հիշում եք The Promise շարժաբատկերը։ Չեք հիշում։
Իմի չայլուց, հիշում եք, բահանչում եմ, ինչեր, հա, չեմ մորանալ և բահանչում եմ, ապտեմ մորացակ բահանչնի դա կնած, կանի որ ձեր հարսանիքներուն, ձեր աղջիքներուն վրան թրամ եք շբրդում, ինչպես բորնիքներին են անում, ոյ մեկ կիշերային դան մեջ, սա հայկական ադետներ են, խելքևնիդ կորձածեցեք, մասնակցեցեք ընդրություններին, իսկ եթե չմասնակցիք, մի լակ, որ ձեր վրան մարդիկ վատփաներ են անում, իսկ ես կալդարի Հայաստան կդեղափոխվիմ, իսկ դուք կմնաք այստեղ, բարի լույս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, բարի լույս։ Thank you.